1945 թվականի նոյեմբերի 10-ին Լոնդոնում հիմնադրվեց Դեմոկրատական Երիտասարդական Համաշխարհային Ֆեդերացիա, որն էլ կոչված էր զբաղվելու երիտասարդների իրավունքների պաշտպանությամբ և երիտասարդներին հուզող հիմնահարցերով։ Այդուհետ, այդ օրը մտավ համաշխարհային տոների օրացույց որպես երիտասարդների համաշխարհային օր։ Մեր հանրապետությունում ևս տարվում է երիտասարդության ուղղությամբ մշակված քաղաքականություն։ Հենց այս քաղաքականությունն էլ այսօր և վաղը ենթադրվում է մի շարք միջոցառումների ծրագիր, նվիրված երիտասարդների համաշխարհային օրվան։ Դրան հաջորդեց նոյեմբերի 17-ը, որն էլ իր նախապատմությունն ունի։ Այս երկու տոների առիթով մեր տաղավար են գրավիրել ԱՌՊՀ տնտեսա իրավաբանական ֆակուլտետի ֆինանսներ մագիստրատուրա առաջին կուրսի ուսանող Արտակ Արստամյանին, մանկավարժության ֆակուլտետի ու սխորհրդի նախագահ Արմինե Սևումյանին և լրագրություն մագիստրատուրա առաջին կուրսի ուսանողուհի Անժելիկա Օհանջանյանին։ Սիրով ողջունում եմ ձեզ, հարգելի ուսանողներ, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Եվ արդեն կա այդ ոգևորությունը և երիտասարդության օրվա նախապատրաստելու և ուսանողության օրվա։ Ակնհայտ է այդ ոգևորությունը նկատվում է, որովհետև շատ ուսանողներ անհամբեր սպասում են, թե երբ է գալու այսօրը և իրենք վերջապես կկարողանան բարձրաձայնել այն հարցերը, այն խնդիրները, որը հուզում են նրանց, և մասնակցել մի շարք միջոցառումների, որի մասնակիցը կլինեն և որին կցանկանային մասնակցել, թեկուզ որպես հանդիսատես, որովհետև այդ միջոցառումները կազմակերպում են հետաքրքիր և շատ ժամանցային ծրագրերի տեսքով նաև, և քանի որ ուսանողները մեր երիտասարության մի մասն են կազմում, երիտասարդներին հետաքրքրող հաղորդումներ, միջոցառումներ են։ Ինչպես արդեն նշեցիք, այդ նոյեմբերի 17-ը դա միջազգային ուսանողության օրն է, որը դեռ մեզ հայտնի 1939 թվականից, երբ այդ օրը սպանվեց մի ուսանող, և այդ իսկ պատճառով հավաքվածները բունտ կազմակերպեցին։ Այդ օրը նշեց որպես միջազգային ուսանողության համախմբվածության օր, և արդեն իսկ 41 թվականից այն նշվում է ինչպես որպես պաշտոնական միջազգային ուսանողության օր։ Մեր մոտ ևս նշվում է այդ օրը տարբեր տարիներ այլ կերպա կազմակերպում, և ամեն տարի կատարելագործում է այդ մշակույթը կազմակերպելը։ Այո, քանի որ դրանք իրար հաջորդող տոներ են, նոյեմբերի 10-17, մեր հաղորդումը միացրեցինք և մի ամբողջական երիտասարդություն, ուսանողություն, խնդիրներ, կազմակերպող միջոցառումներ և այլն և այլ։ Քանի որ այդ օրերին աշխարհի տարբեր անկյուններում օգտագործում են բաց պատուհանի սկզբունքը բարձրաձայնելու ուսանողներին, երիտասարդներին հուզող հարցերը, ուստի մենք էլ օգտագործել ենք այդ պահը և փորձել ենք մեր ԱՌՊՀ ուսանողությունից պարզել, թե ընդհանրապես ինչ հուզող խնդիրներ ունեն։ Եվ այսպես, որպեսզի նրանք իրենց ծանոթանանք իրենց ուզող հարցերին, այս պահին առաջարկում եմ դիտել մեր հարցախույզը։ Խնդրեմ։ Նախ ուզում եմ շնորհավորել գալիք ուսանողների տոնը, ցանկանալ, որ ուսման մակարդակը ավելի բարձրանա։ Շնորհավորում եմ բոլոր երիտասարդներին և ուսանողներին գալիք տոնի կապակցությամբ, ցանկանում եմ նրանց նորանոր հաջողություններ ուսման բնագավառում։ Կուզենայի ինչքան հնարավորություն լինի ավելի շատ շփվել այլ ուսանողների, ասենք օրինակ Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ։ Արցախի ուսանողները այն երջանիկ ուսանողներից են, ովքեր որ ապահոված են ամեն ինչով, և նրանց առօրյան շատ հետաքրքիր է անցնում, սակայն կարելի է օրինակ ուսանողների համար կազմակերպել այնպիսի միջոցառումներ, ասենք մի քիչ կրթական, գիտաժողովներ լինեն և բոլոր ուսանողները հնարավորություն ունենան ներառել այդ կոնֆերանսներին և գիտաժողովներին։ Ամենակարևորը երևի, որ կցանկանամ, որպեսի ուսանողները հենց ուսանողության տոնի հետ կապված ասեն, որ վայելեն իրենց ուսանողական կյանքը, ավելի ակտիվ լինեն, միջամտեն ուսանողական առօրյայում տեղի ունեցող իրադարձություններին և փորձեն աչքի ընկնել, ինչքան հնարավոր է շատ իրենց տաղանդը ցույց տան, չէ՞ որ մենք այստեղ ոչ միայն սովորում ենք, այլ նաև պետք է աչքի ընկնենք և մեր համալսարանի անունը բարձր պահենք։ Կցանկանայի, որ ուսանողները մի քիչ ավելի շատ ապահովեն գրքերով, մասնագիտական գրականությամբ, թեկուզ ունենք, բայց ավելի քիչ է, և հիմնականում օգտվում ենք համացանցից, գրականությունը մի քիչ պակասում է մեզ մոտ։ Միջոցառումներ երևի կուրսով կկազմակերպենք։ Ամենակարևորը այն է, որ դասախոսների ուսանողների միջև հարաբերությունները լավ լինեն, ջերմ լինեն, փոխադարձ վստահության վրա լինեն կառուցված, և ամեն ինչ
բոլոր խնդիրներն ժամանակի ընթացքում կշտկեն։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Ազատ անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ԱՌՊՀ տնտեսաիրավաբանական ֆակուլտետի ֆինանսներ մագիստրատուրա առաջին կուրսի ուսանող Արտակ Արստամյանին, մանկավարժության ֆակուլտետի ուսխորհրդի նախագահ Արմինե Սևումյանին և լրագրություն մագիստրատուրա առաջին կուրսի ուսանողի Անժելիկա Օհանջանյանին։ Եվ այսպես, մեր ուսանողությունը ահա այսպիսի հարցեր բարձրաձայնեց, ես կարծում եմ, դուք էլ ունեք հարցեր, որոնք անպայման կբարձրաձայնեք այդ օրը։ Տարիների ընթացքում նկատվում է մի վատ բան, այսինքն ուսանողները արդեն զերծ են մնում ուսանողական կյանքից, նրանք վայել կերպով չեն միասնական չեն միջոցառումներին մասնակցությանը և նրանք նախընտրում են առանձին երեկոներ, առանձին ինչ-որ ուրախ ժամանցի տեղ, բայց ոչ միասնական և այդ խնդիրը մենք ունենք։ Նույնիսկ տոն օրերին, այս տոն օրերին երկու օրեր, նոյեմբերի 10-ին, 17-ին։ Ոմանք կարողանում են մասնակցել, իսկ ոմանք ինչ-որ անհատական պատճառներ ունեն չմասնակցելու համար, և այդ խնդիրը նկատեցինք այն ժամանակ, երբ նախապատրաստական աշխատանքները սկսվեցին նոյեմբերի 17-ի ուսանողական միջազգային տոնորվան նվիրված երեկոյին, և ուսանողները հիմնականում իրենց հուզող հարցերը բարձրացնում են այն թեմայով, բարձրացնում են իրենց մասնագիտական թեմայով, այսինքն որոշները ասում են, որ ցանկանում ենք ավելի խորը լինի ինչ-որ ուսումնասիրությունները իրենց ուսումնական բնագավառում։ Եթե այս նույն հարցը ձեզ ուղղած լինեինք, ի՞նչ խնդիր կբարձրաձայնեիք։ Ճիշտ ասած, արդեն բարձրաձայնել ենք, և նոյեմբերի կեսերից հետո մեր մոտ Երևանի Խաչատուր Աբովյանի մանկավարժական պետական համալսարանից կգան որոշ հոգեբաններ, հիպնոզիստներ հոգեբանության ֆակուլտետում դասընթացներ կատարելու համար, քանի որ մենք դրանց կարիքը շատ ունենք և անընդհատ պետք է մասնագիտանանք մեր բնագավառնը։ Բազմից խոսում են, որ ուսանողների մոտ կազմակերպեն ակտիվ միջոցառումներ, այդպիսի երևույթներ, երեկոներ, ինտելեկտուալ խաղեր, բայց չի խոսում, ասենք, նորագույն տեխնոլոգիաների միջոցով նոր դասընթացների կազմակերպման համար, այսինքն այդ Երևանի հետ օնլայն պրեզենտացիաներով կամ այդպիսի տարբեր միջոցներով այդպիսի սեմինարների, դասընթացների կազմակերպում, որոնք մեր օգտինեն և ավելի բարձր մակարդակով և խորը գիտելիքներ կստանանք այդպիսի միջոցառումների կազմակերպման ընթացքում։ Ճիշտ է, իհամեմատ մյուս ֆակուլտետներ, համասարանում գործող մյուս ֆակուլտետների, հայ լրագրության և բանասիրության ֆակուլտետը ավելի նորահայտ ֆակուլտետ է, բայց այնտեղ նկատելի են բազմաթիվ խնդիրներ, պրոբլեմներ, հարցեր, բայց նկատելի է նաև այն խնդիրների լուծումը և հարցերի բարձրաձայնումը, որը տեղի է ունենում համասարանում մեր ֆակուլտետում։ Իշնորիվ մեր համասարանի ղեկավարության յուրաքանչյուր տարի փորձվում է մեր ֆակուլտետի համար ինչ-որ որ առաջնային քայլ ձեռնարկել, օրինակ այդ քայլերից ես կցանկանայի առանձնացնել ֆակուլտետում գործող մեր հեռուստաստուդիայի կառուցումը, որը հնարավորություն ընձեռեց լրագրողներին ավելի մոտիկից ծանոթանալ լրագրության պրակտիկային և տեսական ներդնել գործնականում, իսկ մյուս տեսանկյուններից կցանկանայի առանձնացնել Երևանի և այլ հանրապետությունների հետ մեր հեռուստաստուդիայի ստակամուրջի շնորհիվ տեղ ունեցող փորձի փոխանակումը և հարցերի քննարկումը, որը նույնպես մեծ հնարավորություն է ընձեռում, որպեսզի մենք մեզ հուզող հարցերը բարձրաձայնենք ոչ միայն ներհամասարական շրջանակներում, այլ նաև փորձառու մասնագետների հետ շփումների ժամանակ, և կարևոր է նաև տեղի ունեցող կազմակերպվող գիտաժողովներին մեր լրագրության ուսանողների մասնակցությունը, գիտաժողովները նույնպես հնարավորություն են ընձեռում առկա ոչ միայն լրագրության կամ ուսանողության շրջանակներում ի հայտ եկած հարցերի խնդիրների բարձրացմանը, այլ նաև հանրապետության սոցիալական քաղաքական տարբեր հարցերի բարձրացմանը, օրինակ նախատեսվում է մեր ֆակուլտետում լրագրության բաժնում նախատեսվում է գիտաժողով կապված որոշ հարցերի ազգային քաղաքական
քաղաքական, մշակութային, օրինակ ես կներկայացնեմ մշակութային վանդալիզմի հետ կապված, կարելի է նկատել, որ սա ոչ միայն ուսանողության խնդրանքով, այլ նաև դասախոսների միջամտությամբ, նրանք մեր դասախոսները ցանկանում են, որպեսզի լրագրող ուսանողները չվախենան բարձրաձայնել այն հարցերը, որոնք ուզում են նրանց եւ որոնք առկա են հասարակությունում։ Հետաքրքիր է, ձեզանից որևէ մեկը անդամակցում է որևէ կազմակերպության։ Չեմ անդամակցում որևէ։ Ուզում եմ իմանալ, մենք այսօր ինչ որ որոշիչ ուժ ներկայացնում ենք։ Ես այլ ճիշտ կլինի խոսեմ ոչ թե անդամակցող երիտասարդների անունից, այլ ընդհանրապես որպես ուսանող, որովհետև մեզ դիմել են այդ հարցով Ազատ Հայրենի կուսակցությունը, որպեսզի հավաքագրեն ուսանողների իրենց լայն շրջանակներում կատարվող միջոցառման համար. Ասեմ, որ համալսարանում ավելի ճիշտ է լինել այդ բոլոր ուսանողները լինեն համալսարանի կազմում, և համալսարանում ստեղծում է գիտական նոր ընկերություն ուսանողական, որտեղ հիմնականում ընդգրկված են լինելու մագիստրատուրայի կամ վերջի 3-4 կուրսի ուսանողները, ովքեր ավելի բուրըն կայուն գիտելիքներ կունենան իրենց մասնագիտությունում, և հենց նրանց շնորհիվ էլ նրանք կտամես ուղղություն և ինչ-որ միջոցառումներին կմասնակցենք։ Եվ Եվրոպայում կան կազմակերպություններ, իսկ մեր մոտ կլինի Արցախի պետական համալսարանը իր ուսանողական միասնական ուժով։ Կարծիքով հնարավոր է, քանի որ արցախյան ոգին մի քիչ ուրիշ ոգի է, ավելի համախմբված, հնարավոր է ցանկացած փոփոխություն կատարել, եթե դա իշխան ազգի Արցախի համար։ Երիտասարդությունը կարող է իրագործել ցանկացած գաղափար, ցանկացած նպատակ, եթե կա։ Եթե երիտասարդությունը հասարակության շարժիչ ուժն է հանդիսանում, ապա պետք է նախ եւ առաջ կարևորել նրա ներկայությունը հասարակության մեջ, եւ անկասկանց երիտասարդությունը կարող է իրականացնել ցանկացած մտահղացում, եթե իհարկե նա լինի հավաքական եւ ամբողջական։ Ինչ վերաբերում է արցախյան երիտասարդությունը, ապա ես կասեի, որ արցախյան հասարակությունը առավել եւս հավաքված է, միասնական է, եւ փորձում է միասնական ուժերով հասնել այն բոլոր նպատակների իրագործմանը, որը տարիներ շարունակ մեզ համար երազանք էին, դա նկատելի է, դա նկատելի է այն բոլոր գործողություններում, որը իրականացվում է։ Այսօր օգտագործում ենք այս բառը, ժամանակակից բառը։ Ինչպես կբնորոշեք ժամանակակից երիտասարդին, կամ ինչ ասել է ժամանակակից։ Ժամանակակից երիտասարդը քայլում է ժամանակների հետ համընթաց, նա պետք է կարողանա յուրաքանչյուր փոփոխություն անկալել, իրականացնել եւ դրսեւորել իր կողմից։ Եթե երիտասարդը ժամանակակից չէ, չես կարող պատկերացնել այդ հասարակության իրավիճակը, գեցությունը, որտեվ երիտասարդները շատ այդ ժամանակակից ասելով ինչ են հասկանում։ Ժամանակակից ասելով հասկանում ենք տվյալ ժամանակին հատուկ ապրելակերպ, իհարկե չմոռանալով անցյալը եւ ավանդույթները։ Այսօրվա երիտասարդությունը փոքրինչ կարելի է նկատել, փոքրինչ հեռացում մեր ավանդույթից, մեր ազգայինից, բայց դրա կարիքը չկա, պետք չէ, քանի որ ժամանակակից լինել չի նշանակում մոռանալով քո ազգայինը, հենվել օտարի, եվրոպական, չգիտեմ, այլ քաղաքակրթությունների վրա եւ դրսեւորել քեզ այդպիսին, ոչ, պետք է մնալ այնպիսին, ինչպիսին քո ազգային դիմագիցն է, եւ դրա հետ մեկտեղ ընդօրինակել այլ պետությունների լավը։ Իսկ կրթության, գիտության առումով։ Կրթության, ասենք, գիտության առումով, եթե նախկինում կար մեկ գիրք, եւ այդ գիրքը մեզ էր հասնում, ասենք, մի օրինակով, եւ բոլորը ցանկանում էին դա ուսումնասիրել, ներկայումս գոյություն ունի համացանց, որի միջոցով ցանկացած տեղեկատվություն, ցանկացած նյութ, ցանկացած գիտության մասին նոր հետազոտություն կարելի է ուսումնասիրել առցանց։ Ժամանակակից կրթություն ասելով կարելի է հասկանալ նոր ինչ-որ հետազոտություններ կապված նոր տնտեսության, քանզի 50 տարվա առաջ այդ նորոգությունը այսօր հնարավոր չէ կիրառել մեր իսկ տնտեսության մեջ, և ոչ միայն տնտեսության մեջ, այլև գիտության մեջ։ Ժամանակի ընթացքում 25 առաջ, որ տեխնոլոգիաները զարգանում էին 40 տարվա մեջ, հիմա արդեն 20-ամիսը 1 լրիվ կատարելագործում են տեխնոլոգիաները։ Որքանով է այդ ամենը հասել մեզ, Արցախի պետական համալսարանու ուսանողներին։ Հիմնականում ընդհանրապես հասնում են, որ ինչ հասնում է Հայաստանը, այն էլ հասնում է մեզ։ Նախ ես ցանկանում եմ լրացնել արտա
Արտակին, նա ասաց, որ կարող ենք օգտվել համացանցից եւ ինչ որ հետազոտություններին ծանոթանալ, բայց արդյոք համացանցում այդ բոլորը իրավացի է եւ նենց ինչ որ անտեղի կամ ոչ փորձարկված հետազոտություններ են։ Ես ականատես եմ եղել, որովհետև կան բաներ, նրանք գրում են, որ հետազոտել են, սակայն նրանք իրականում չեն գործել։ Իսկ ինչ վերաբերում է ժամանակակից երիտասարդին, ապա գտնում եմ, որ ժամանակակից երիտասարդը պետք է լինի առաք հասունացող, խելացի միտք և կայուն կեցված ունեցող անձը, որովհետև պետք է այսօրը երիտասարդությանը բնորոշ առաջնային գիծը լինի կամքի ուժը, որովհետև երիտասարդությունը պետք է սովորեն և ինձ վերաբերում է Երևանի կամ մյուս համալսարանների հետ, ապա ասեմ, որ Արցախում մի քիչ կրթությունը հետին պլանում էր մղված, քանի որ ավելի կատարելագործված չէ, ինչպես կատարելագործված է այլ երկրներում, և փորձում ենք զարգանալ այդ ինչ-որ նոր ծրագրեր, նոր հետազոտական ինչ-որ աշխատանքներ, ինչ-որ դասընթացների նոր տեսակներ, փորձում ենք ներմուծել մեր համալսարան և ուսանողներին ծանոթացնել իրենց գործունեությանը։ Ինչը վերաբերում է ավանդական և ժամանակակիցը, ապա ասեմ, որ համաձայնում ավանդականը լինի և որոշ արժեքներ պահպանվեն, սակայն մենք պետք է նշենք, որ մարդիկ ապրում են, զարգանում են և ըստ հոգեբանորեն այդ հարցը վեր եմ ուծելու այս ձևով, որ եթե մենք համեմատում ենք մոտ ասենք վերցնենք մի տարիք 11-ից 13 տարեկանը և նրանից ցածր կամ բարձր ինչ-որ տարիք, ապա իսկույն նկատվում է այդ ակսելերացիա երևույթը, այսինքն երեխաները արագ հասունանում են և նաև հասունանում են նրանց միտքը, և եթե մարդիկ ինչ-որ բան նկատել կամ իմացել են այսինքն 5 տարեկանում, ապա այսօր երեխաները դա իսկույն յուրացնում են 4-3 տարեկանում։ Ինչպես գիտենք, այսօր կացված լինելը նաև անհրաժեշտություն է։ Այդ դուք որպես ապագա իրավաբան, ապագա տնտեսագետ և նաև մանկավար ապագա, միայն տեղեկացված լինելը բավարար է ըստ ձեզ։ Իհարկե ոչ, մենք պետք է սովորենք, բայց նաև կիրառենք մեր գործունեության մեջ։ Օրինակ իմաստնագիտության հիմնական նշանակությունը դերը կատարում է այն, որ պետք է մենք կարողանանք մարդկանց հետ զրուցել և տիրապետենք այդ տեխնիկային, քանի որ մենք ընդհանրապես լեկցիաներում կարող ենք սովորենք, բայց մենք պետք է այդ կանոնին տիրապետենք և դա շատ նուրբ է և կարող է մարդու ընկճել նաև։ Իսկ նաև մենք չպետք է թողնենք, ասենք, համացանցին կամ գրքերի վրա, նաև մենք կարող ենք ինքներս մեր համար ինչ-որ չափով հետազոտություններ կատարել, ասենք, սոցհարցումներ կատարել, նաև ամեն մասնագիտության ինչ-որ ուսանող կարող է իր մասնագիտական ինչ-որ բան հետազոտել։ Պատմությունից հայտնի է մեզ քարե դար, երկաթե դար, բրոնզե դար, ապա ներկայիս դարաշրջանը կարելի է միայն նկարագրել որպես տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջան, ուստի իմ կարծիքով արդեն ներկայիս կյանքը մեզ պարտադրում է օգտվել իսկ դրանցից, քանզի առանց դրանց որոշ խնդիրներ մեր կյանքում անլուծելի կլինի։ Այ արտակ, առանց դրա անհնար է, սակայն միայն դրանով երևի չի բավարարի այդ բոլորը, և բացի դրանից կա տեղեկատվության ոչ միայն թյուր, այլ սխալ տեսակետ, որը բազմից կողմից օգտագործվում է, ինչպես նաև կա այդպիսի տեղեկատվական անվտանգություն, որից չօգտվելը կամ ասենք սխալ օգտագործումը կարող է այլ հանգամանքների բերել, խոսքը այս ֆինանսական բուրգերի մասին է, որոնք շատ տեղեկատվության տեսքով մեզ այցելում են։ Քանի որ համացանցը այսօր համարվում է ոչ վերահսկվող տիրույթ, այնտեղ կարող են ներթափանցել ինչպես ստույգ տեղեկություններ, այնպես էլ անհավաստի և էթիկայի կանոնագրերին, սկզբունքներին հակառակ տեղեկություններ, և լսարանի համար լսարանների առջև խնդիր է ծառայում, արդյոք ինչպես տարբերել ճիշտը վատից կամ օգտակարը ոչ օգտակարից, և համացանցը ունի այս տեսանկյունից ունի և իր առավելությունները, և իհարկե բազմաթիվ
մարդիվ բացական կողմեր ու թերություններ, բայց համացանցը մեծ հնարավորություն է տալիս ինչպես այժմ ռոպեականությունը ապահովել, այնպես էլ օրինակ աշխարհի տարբեր մասերի կետերի հետ կապ հաստատել, բայց այս դրական կողմերի հետ մեկտեղ տեսնելով բացականը չենք կարող ասել, որ համացանցը իր մեջ ամբողջականացնում է տեղեկատվություն ստանալու մարդու պահանջը, եթե ամբողջականացնում է, ապա չի կարող գործել հեռուստատեսություն, ռադիո կամ էլ տպագիր մամուլ, եւ մենք պետք է բոլորը միասին համատեղ ամբողջական դարձնենք, ոչ թե առանձնացնենք մենակ միայն համացանցը, համացանցով դեռ ամեն ինչ ասված չէ։ Այ խոսելով ուսանողության հիմնախնդիրներից, նաեւ խոսենք տոնը նշելու, ասենք ավանդույթներից, տարբեր երկրներում արդեն վաղուց ձևավորվել են ավանդույթներ տոնը նշելու համար։ Այ ակտիվ են մեր ուսանողները, արդյոք սպասում են այդ օրվան։ Ուսանողները կարելի ասել, այո, իհարկե սպասում են այդ օրվան, քանի որ այդ օրը վերաբերում է կոնկրետ նրանց, եւ նրանք ցանկանում են իրենց շատ մտահղացումներ իրականացնել, դա դրսևորվում է ինչպես միջոցառումների, այնպես էլ հանդիպումների միջոցով, ոչ միայն Արցախի ուսանողների հետ կապված, այլ նաեւ Հայաստանի տարբեր բուհերի ուսանողների հետ, փող այցելությունների, փող ժողովների հետ կապված։ Վերջերս Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանի մի խումբ ուսանողներ Արցախում էին երիտասարդական տոնի այս նախորդին, նրանք հանդիպում կազմակերպեցին Արցախի մայր բուհի մի խումբ ուսանողների հետ, հանդիպման հիմնական նպատակն էր քննարկել ուսանողությանը, երիտասարդությանը հուզող մի շարք հարցեր ու խնդիրներ, ինչպես նաեւ փորձի փոխանակում եւ փող այցելություններ տարբեր մշակութային պատմաճարտարապետական վայրեր, ինչպես նաև երիտասարդները պլանավորեցին այցելություններ զորամասեր, ու դրա հետ մեկտեղ նրանք ձեռնունայն չէին զորամասերում, իրենց հետ բերել էին մեկական համակարգիչներ զորամասերի համար, նվիրատվություններ զինվորներին։ Վրաշների կողքը մոտ նկատվում են ոգևորությունները, վրաշները ցավերում են ոչ շահագրգիռ վերաբերմունք եւ մտեցում, բայց այն ամենայնիվ վերջում հավաքվում են ուսանողները եւ նշում են ուսանողության միջազգային տոնորը։ Տեղյակ ենք, որ հանրապետական քսակցության անդամները, ինչպես նաեւ Երևանի որոշ երիտասարդական հիմնադրամի երիտասարդներ ներկայացել են Արցախ, Արցախի պետական համալսարան, այսի նպատակը եղել է ճանաչողական եւ նրանց ուղեկցողը եղել է Տարոն Ավաքյանը, եւ նա հիմնականում նրանք լիքը ծրագրեր ունեն Արցախի երիտասարդության համար, քանի որ հենց մոտենում է երիտասարդության տոնորը, նրանք լիքը ծրագրերով հանդես եկան, եւ լինելու է ծրագրեր, որ այստեղի երիտասարդությունը պետք է միանա Երևանի երիտասարդությանը եւ մասնակցեն ծրագրերին եւ հակառակ։ Նաև ինչ վերաբերում է Արցախի պետական համալսարանին կամ ընդհանուր Արցախի մասշտաբով կայանալիք երիտասարդության կամ ուսանողության միջազգային տոնորվա արդիվ, ասեմ, որ որոշում ենք ընդունել, որ ամեն ֆակուլտետից համարներ կներկայացվեն եւ ներհամասարանական վիճակում ուսանողների համար կլինի ինչ որ չափով 3 ուսանողական, այնուհետեւ մասշտաբային Գրիգոր Նարեկացու, Մեսրոպ Մաշտոցի, ինչպես նաեւ բժշկական համասարանի ուսանողների հետ համատեղ կլինի միջոցառում ուսանողների տոնորվա նվիրված։ Իսկ ասենք, այդ միջոցառման ծրագրի մեջ ընդգրկված են նաեւ թեկուզ երիտասարդական կազմակերպություններից։ Այո, ընդգրկված է նաև երիտասարդական կազմակերպությունը, քանի որ նույն երիտասարդները եւ նույն ուսանողները ներգրաված են երիտասարդական կազմակերպություններում կամ կուսակցություններում։ Ինչով կառանձնանա, այ ամեն տարի կազմակերպվում է եւ Արցախի պետական համալսարանի դահլիճում, եւ մշակույթի եւ երիտասարդության պալատում։ Այս տարի ինչ որ առանձնահատուկ բան սպասվում է։ Առանձնահատուկ բան իհարկե ամեն տարի լինում է, քանի որ փոխվում են ուսանողները, փոխվում է ընդհանուր մակարդակը եւ ընդհանուր զարգացումը, եւ ուսանողները ամենքը իր կներկայացնի մի համար, որը չի կարելի համեմատել նախանցած տարիների հետ, քանի որ առաջ են գնում, առաջ են շարժում եւ ստեղծում են նոր ինչ-որ մշակութային, ստեղծագործական արվեստ կամ ինչ-որ չափով համար տեսահոլովակների կամ
տեսակներ։ Շատ ուսանողներ, Արմինե, տեղեկացված չեն այդ միջոցառումների մասին, այն երբ մենք համասարանում անցային կացում հարցուներ կային ուսանողներ, ովքեր տեղյակ չէին, թե ինչ միջոցառումներ են սպասում, այսինքն տեղեկացվածության խնդիր կա։ Ես կարող եմ այդ հարցը բաժանել երկու խմբի։ Առաջին այն ուսանողների, ովքեր շահագրգռված չեն եւ նույնիսկ չեն ուզում ասել ինչ ուսանողական կյանքին վերաբերող հարցերին, եւ երկրորդ խումբը դա արդեն կապված է քննաշրջանի հետ։ Գոյություն ունի ուսվարչություն, որտեղ ամեն ֆակուլտետի ուսխորհրդի նախագահ մտնում է ուսվարչության մեջ, եւ ուսվարչությունում ամեն շաբաթ նիստել անցկացվում և նաև կայանում է արտահերտ նիստ, և այդտեղ մասնակից են լինում ուսուխորթի նախագաները, և նրանք արդեն պարտավոր են գնալ իրենց ուսխորուրդ և տարածել այդ տեղեկատվությունը, ինչպես նաև ավակների կամ ընդհանուր մասնակից ավելի աշխույժ կազմակերպիչ ուսանողների հետ։ Արցախի պետական համալսարանում վերջին տարիներին այսպիսի բարի ավանդույթ կա արդեն ձևավորված տարվա լավագույն ուսանող կամ ուսանողի մրցանակաբաշխություն։ Այն ինչպես գիտենք, անցած տարի այդ մրցույթում հաղթող է ճանաչվել Արտակը տնտեսաիրավաբանական ֆակուլտետից։ Լավագույն ուսանող մրցանակաբաշխությունը կատարում է հետևյալ կերպ. Նախ ընդգրկում են բոլոր ուսանողները կարող են մասնակցել տվյալ մրցանակաբաշխությանը, սակայն կան որոշակի էտապներ, որոնք պետք է նրանք անցնեն, այսինքն 3-4 կիսամյակ, միջով 3-4 կիսամյակը տվյալ մասնակիցը պետք է ունենա գերազանց գնահատականներ, ինչ-որ հասարակական ակտիվ գործունեություն, լեզուների իմացություն, ինչպես նաև բարոյապես լավ արքագիծ դրսևորելու։ Մրցույթը հաշվարկում է մի միավորներով, ասենք միավորների քանակը գիտական աշխատանքների համար 8, տպագրված հոդվածների համար միավորներ ներկա դասերի ներկայությունից, միավորներ հասարակական կազմակերպությունների ակտիվություն, օտար լեզուների իմացություն և կարծիքներ զուտ ամբիոնի կողմից և ֆակուլտետների կողմից, այդ ամենը հաշվի առնելով միավորների արդյունքում, հա, շնորհում է առաջի տեղ, երկրորդ տեղ, երրորդ տեղ և ֆակուլտետի լավագույն ուսանող։ Ես շնորհավորում եմ բոլոր ուսանողներին, երիտասարդության միջազգային համաշխարհային և ուսանողների միջազգային համաշխարհային տոն օրվա արդիվ, և նրանց ցանկանում եմ, որ լինել միշտ առաջնային և գիտելիքահեն կրթության բովանդակությունը հասկանան և սովորեն, որ այս կյանքում անհրաժեշտ է կրթությունը։ Իմ կարծիքով ուսանողների տոնը դա ուսանողների համար մեծ երեկո է և ուսանողական կյանքով հիշվող միջոցառում, և այդ ուսանողական տարիները երևի կյանքու ամենալավ, ամենահետաքրքիր տարիներն են։ Ցանկանում եմ շնորհավորել բոլորին այդ օրվա կապակցությամբ, ցանկանալ մաղթել ամենալավ նոբարի։ Այ ուսանողական կյանքը հենց այդպես էլ պատկերացնում էիք, ինչպեսին որ կա այս։ Մենք բոսեքար գիտակցում ենք, որ ամեն ինչ չէ, որ մեր մտապատկերների և կամ պատկերացումների հետ համընկնում է, և կյանքում հիմնական ամեն ինչ ակնկալվում է, սակայն ոչ մենք շատ ենք բազում ինչ-որ նորաձևության կամ ինչ-որ չափով ավելի լայնամասշտաբ ձևով ենք ակնկալում, սակայն գնում ենք և տեսնում, որ մենք իրոքից օգտագործել ենք չափազանցության այդ ակտիվ մեթոդները։ Ինչպես բոլոր մարդիկ, այնպես է ուսանողները միշտ ձգտում են ավելի լավին ու ամեն պարագայում գտնում փորձում են ավելի լավ երևույթների հետ առնչվել, սակայն կյանքում մի քիչ ուրիշ ձև է, անընդհատ միշտ չի ստացում լավը, այդ իսկ պատճառով ներկայիս ուսանողական կյանքը կարելի է բնութագրել այնպես, ինչպես որ կա։ Այդ լսելով մեծերից մեր ուսանողական տարիների մասին, միշտ ձգտել ենք, ասենք իրենց մոտ մի քիչ ուրիշ միջոցառումների կազմակերպման համախմբվածության և ինչպես նաև այս մեր արցախյան շարժման ընթացքում ձևավորված ուսանողական։ Երիտասարդության տոնի հետ կապված շնորհավորում եմ բոլոր հայ երիտասարդներին, և ուսանողության տոնի հետ կապված շնորհավորում եմ հայ ուսանողությանը։ Ցանկանում եմ նրանց նորանոր ձեռքբերումներ առաջընթաց, և որ ամենակարևորն է, նրանք ձևավորեն այնպիսի հասարակություն, որը մենք պատկերացնում ենք մեր մտքում, և իրագործեն այն բոլոր երազանքները, որը մեր մտքում ամեն օր, ամեն ժամ ցանկանում ենք իրագործել։
Այո, պատահական չէ, որ նոյեմբերին ամբողջ աշխարհը նշանավորում է երիտասարդության համաշխարհային և ուսանողության միջազգային օրերը։ Երիտասարդությունն էլ այն է կրթված և գիտական պոտենցիալով մեծ ուժ է։ Եվ մեր երազած երկրի վաղվա օրը ըստ ձեզ հուսալի ձեռքերում է։ Իհարկե, մեր վաղվա օրը հուսալի ձեռքերում է, որովհետև այսօրվա երիտասարդը մտահոգված է մեր ապագայով, մեր երկրի ապագայով։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հյուրեր, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ այս երկու տոների առիթով եւ վերջում ուզում ենք նաեւ շնորհակալություն հայտնել մեր նկարահանումներին աջակցելու համար մեր գործընկերոջը Viaggio ռեստորանային համալիրին։ Ազատ անկյուններ եթերում կհանդիպենք։